Առաջին օրն երկրորդական շնորհավոր եմ, սա ոչ միայն ֆրանսիացիների համար շատ կարևոր օր, իսկ արդեն առաջադեմ մարդկության համար էլ շատ կարևոր։ Ես նկատում եմ, որ փոխվում է ազատության, հավասարության եւ բարության մասին։ Կոնկրետ ինձ համար առաջինն է պատմական որպես իրադարձություն, որ ես կարծում եմ, որ երկրի քաղաքացիները կամ մարդիկ դրա համար պայքարում են եւ պայքար են եղել եւ հաջողության հասել։